Մայիսի 30-ի լույս 31-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով բացառությամբ հակառակորդի կողմից հրաձգային զինատեսակներից արձակված մի քանի կրակոցների պահպանվել է կրակի դադարեցման պայմանավորվածությունը։ Հայ-ադրբեջանական պետական սահմանագոտում ևս օպերատիվ իրավիճակը շարունակել է մնալ հանգիստ։ Հյուսիսարևելյան հատվածում արձանագրվել են միայն ադրբեջանական կողմից տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից արձակված հատուկենտ կրակոցներ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը վերահսկում են սահմանային իրավիճակը եւ վստահորեն իրականացնում են առաջադրված խնդիրները։ Առաջիկա օրերին կառավարությունը սկսելու է մարտական հերթապահություն իրականացնող քաղաքացիական անձանց ֆինանսական աջակցության տրամադրումը, այն հաշվարկով, որ նրանց օրական եկամուտը կազմի 5000 դրամ, ներառյալ հիմնական աշխատավարձը, որոշ դեպքերում նաև պաշտպանության բանակից ստացած գումարը։ Աշխատողներին պետական համակարգում կլինի խոշորներով, որոնք ստանում են ավելի ցածր աշխատավարձ ստացալն կամ ստանալուն ավելի ցածր աշխատավարձ, քան մեր կողմից հաշվարկված այդ գումարը տարբերությունը սոցիալ նախարարությունից ստանալու։ Այս պահին շահագրգիռ կառույցները համագործակցում են կամավորների ցուցակները ճշտելու համար։ Աշխատանքները համակարգում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը։ Շրջաներում խնդիրը համակարգվելու է շրջվարչակազմի ղեկավարի տեղակալներից մեկի միջոցով։ Ապրիլ ամսվա գումարների տրամադրումը սկսվելու է առաջիկա օրերին Արցախ պոստի բաժանմունքների միջոցով։ Կառավարությունում քննարկվում է նաև պաշտպանության բանակի կարիքների համար օգտագործված մասնավոր տեխնիկայի դիմաց փոխհատուցում տրամադրելու հարցը։ Լուսինա Ավանեսյան, Մերժան Հայրապետյան, օր։ Շարադրությունների մրցույթին մասնակցել է 56 դպրոցական, ընտրությունը դժվար է եղել, լավ աշխատանքները շատ էին։ Հետաքրքիր է յուրաքանչյուր աշխատանք։ Ամեն աշխատանքն էր իր յուրօրինակությունը, ինքնատիպությունը, այն առումով, որ հեղինակները պատանեկան անմիջականությամբ իրենց խոր սերն են արտահայտել հայրենիքի հանդեպ, հուզմունքով ներկայացրել մերօրյա հերոսների սխրանքը, թողել թղթին հանձնել իրենց հոգուց մի մասնիկ եւ մի նշույլ իրենց սրտից։ Այդ է պատճառը, որ առանց հոզվելու հնարավոր չէ կարդալ ոչ մի աշխատանք։ 56 աշխատանքներից ընտրվել են շուրջ 1 տասնյակը։ Առաջին մրցանակային տեղ գրաված դպրոցականները պարգևատրվել են նախարարության պատվոգրով եւ 30,000 դրամ խրախուսական գումարով։ Խրախուսվել են նաեւ երկրորդ եւ երրորդ մրցանակային տեղեր գրաված դպրոցականները։ Ուզում եմ նախ ձեզ շնորհավորել, ձեր ուշքերի շնորհավորել, որ դեպքերում յուրաքանչյուր մրցույթ ունենում է նպատակ։ Եվ այդ մրցույթի նպատակն էր ձեր ներկայացրած շահագրգիռների միջոցով Երևան հանել, թե ինչպես եք դուք պատկերացնում մեր երկրի ապագան, ինչպես եք դուք գնահատում մեր հերոսներին, որոնք որ իրենց կյանքն են զորավերել հայրենիքի հաստատման, հայրենիքի զարգացման համար։ Դպրոցականների աշխատանքներն առանձնացել են հուզականությամբ եւ անկեղծությամբ։ Ապրիլյան իրադարձությունների հետ կապված հայրենիքն ու հայրենասիրությունը յուրաքանչյուրի մոտ շոշափելի արժեքների են վերածվել։ Շատ եմ լսել Արցախյան պատերազմի մասին, մեր հերոսների կատարած սխրանքների, մեր հաղթանակների մասին եւ միշտ ողջավորվել եմ լսելով դրանք, սակայն մի պահ թախծել եմ, երբ զգացել եմ, որ ինչքան անմեղ զոհեր են տվել, նրանք հավիտյան լռել են դառնալով խոսող լեգենդներ։ Պատերազմի մասին լսելու եւ պատերազմի մեջ վախով ապրելու մեջ այնքան տարբերություն կա եւ ես այդ գիտակցեցի այս քարորյա պատերազմի ընթացքում երբեք չէի պատկերացնի, որ այդ ոսոխը նորից կցանկանա հարձակվել մեր սահմանների վրա եւ մեր խաղաղ փոթորկել։ Մեր ուզածն ինչ է, ընդհանրապես ուզում ենք ազատ ապրել, ազատ ու անկախ ապրել եւ հայերեն խոսել, հայերեն երգել, հայերեն մտածել։ Արդեն 2 ամիս է, ինչ ապրում ենք, կարելի ասած, պատերազմական գոտում, չնայած մինչ այս մենք միշտ ասում ենք, որ չենք տեսել պատերազմ, սակայն սա մեզ համար կարելի ասել, որ պատերազմ է, ու մենք ինքներս էլ այնպիսի սերունդ ենք, որ տեսել ենք այս պատերազմը, ու մեզ համար իրոք կարևոր է ապրել անկախության մեջ։ Ես ավարտել եմ դպրոցը եւ 4 ամսից հետո պատրաստվում եմ գնալ բանակ։ Այդ մայիսին նշել եմ նաեւ շահադրությունից մեջ եւ պատրաստվում եմ հետևել նաեւ իմ եղբայրների օրինակին։ Մարինա Մկրտչյան, Աշոտ Գասպարյան, օր։ Մարգարիտա Սարգսյանի ընկերուհիները նամակով դիմել էին ԼՂ կրթության, գիտության եւ սպորտի նախարարություն ազատամարտիկի անվան հուշամրցաշար անցկացնելու խնդրանքով։ Զոհված ազատամարտիկի հիշատակը վառ պահելու եւ նաեւ մեր հանրապետությունում հրաձգություն մարդաձևը զարգացնելու նպատակով նախարարությունը ընդառաջել է նրանց
Մինչ մրցաշարի անցկացումը կազմակերպվել էր այցելություն Գերեզմանին։ Կատարվել է հոգեհանգստի արարողություն։ Ազատամարտի սկզբից Մարգարիտա Սարգսյանը կամավոր զինվորագրվել է կանանց ջոկատին, եղել է թիվ 53 հրաձգային գումարտակի լավագույն նշանառուներից մեկը։ 1992-ից 93-ին մասնակցել է Շուշիի, Բերձորի, Խարվաճարի, Մարտակերտի, Մարտունու, Ակնայի, Հադրութի, նախկին Կուբատլուի շրջանի ինքնապաշտպանական եւ ազատագրական մարտերին։ Նրա ճշգրիտ ու կազմակերպված մարտ վարելու արդյունքում թշնամին կենթանի ուժի եւ զրահատեխնիկայի բազմաթիվ կորուստներ է կրել։ 1993 թվականի օգոստոսի 23-ին զորաջոկատը նախկին Կուբատլուի շրջանի հյուսիս-արևելյան մասում մարտի է բռնվել թվով գերակշռող թշնամու ջոկատի հետ եւ զոհվել անձնուրացաբար։ Հետմահու պարգևատրվել է մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով։ Մարգարիտա Սարգսյանին նվիրված պատանի հրաձիգ հուշամրցաշարը կազմակերպվում է առաջին անգամ եւ հավակնում է դառնալ ավանդական։ Պատանիներն իրենց ուժերը չափում են Ստեփանակերտի համար 1 հիմնական դպրոցի հրաձգարանում։ Այս տարի որոշել ենք փոքր մասշտաբով անցկացնել, միայն Ստեփանակերտ քաղաքի դպրոցներին ընդգրկել, իսկ մյուս տարի հույսով ենք, եթե խանգարիչ ոչ մի բան չի լինի, արդեն կձգտենք անցկացնել արդեն շրջանային փուլ, հետո հանրապետական փուլ։ Մրցաշարին մասնակցում են 7-ից 9-րդ դասարանների աշակերտները։ Յուրաքանչյուր դպրոց ներկայացնում է 2 աղջիկ, 2 տղա։ Մրցումներն անցկացվում են Միջազգային հրաձգության ֆեդերացիայի կանոններով, օդամղիչ հրացանից։ Յուրաքանչյուր մասնակցի տրվում է 8 կրակոցի իրավունք։ Այդ մրցաշարը հնարավորություն կտա հայտնաբերել ուժեղագույն մարզիկներին եւ նրանցով համալրել ԼՂՀ հավաքական թիմը։ Պատանի հրաձիգ հուշամրցաշարի արդյունքները կամփոփվեն վաղը, իսկ լավագույն հրաձիգները կպարգևատրվեն նախարարության պատվոգրով ու դրամական պարգևով։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Մարտիրոսյան, օր